Ավելի քան 6500 տեղական և մոտ 300 միջազգային դիտորդ մշտադիտարկելու է դեկտեմբերի 9-ի ազգային ժողովի արտահերթ ընտրությունները։ Տեղական դիտորդների ուշադրությունից այս անգամ էլ չեն վրիպել կեղծ դիտորդները։ Հատկապես կասկածի տեղի են տվել կենտրոնական ընտրական հանձնաժողովում մեծ քանակով դիտորդների կազմ ներկայացրած կազմակերպությունները։ Դիտորդական առաքելություն իրականացնող իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանը չնշեց այդ կազմակերպությունների անունները, պատճառաբանելով, թե կոռեկտ չէ։ Իսկ մեր ճշտող հարցին արդյոք պարզել են, թե որ ուժի օգտին են նրանք աշխատելու, Յոաննիսյանն ասաց. Ոչ հանրապետականի և ոչ էլ իմ քայլը դաշինքի։ Մենք այն կարծիքին ենք, որ այդ դիտորդները ոչ թե դիտորդություն են անելու, այլ ուղղակի տեղամասում փաստացի մեկ կուսակցություն վստահված անձի, լրացուցիչ վստահված անձանց դեր են տանելու։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ընտրական թիմի ղեկավար Ալեքսեյ Պետրոսյանը բաղադրիչներն ավելի բացեց, փորձել են պարզել, որպես դիտորդ գրանցված կազմակերպությունների անցած գործունեությունը և ուշագրաված հայտում արել։ Մեծ մասը դիտորդական առաքելության հիմնական կապը հայտնվեց Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Կոնկրետ երկու դեպքում տեսանք, որ հիմնական սոցիալական ցանցերի ուսումնասիրելուց տվյալ կազմակերպություն հիմնականում հրապարակվում էր տվյալ կուսակցության հայտարարությունները, և դա էր հիմնական մեր մտահոգության առարկան։ Երկու օր առաջ հրապարակված իր միջանկյալ զեկույցում ԵՀԿ ԺՀՄԻԿ-ը ընդգծել էր, որ լրատվական դաշտը թեպետ բազմազան է, բայց լրատվամիջոցներից շատերը ասոցացվում են այս կամ այն քաղաքական ուժի հետ։ ԺՀՄԻԿ-ի զեկույցում գրված է, մեջբերում եմ, հանրային հեռուստաընկերությունը, որ ֆինանսավորվում է պետական բյուջեից, շարունակում է ընկալվել որպես կառավարամետ քաղաքականություն վարող։ Որոշ զրուցակիցներ ԺՀՄԻԿ-ի երկարաժամկետ դիտորդներին ասել են, թե բարելավում են նկատել, սակայն ընդգծել նոր կառավարության, մասնավորապես վարչապետի նկատմամբ քննադատության հանդեպ անհանդուրժողականություն կա, մեջբերման ավարտը։ Դիտորդական առաքելություն իրականացնող Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանը չի կիսում միջազգային դիտորդների այս կարծիքը։ Ես տեսնում եմ բավականին շատ քննադատություն, և ընդհանրապես նաև մեր մշտադիտարկումը ցույց է տալիս, որ ամենաշատ քանակը բացասական անդրադարձների ունեն հենց հանրապետականները և իմ քայլը։ Այսինքն այդ առումով չի կարելի ասել, որ իշխանությունը քննադատությունից դուրս է, և կաշկանդվածություն նաև լրատվամիջոցների աշխատանքում չեմ տեսնում։ ԺՀՄԻԿ-ի երկարաժամկետ դիտորդները մտահոգություններ են լսել նաև օնլայն տիրույթում անհանդուրժողական և սադրիչ ռետորաբանության մասին։ Տեղական դիտորդները փոքրինչ չափազանցված են համարում այս ձևակերպումը։ Այս որոշակի առումով անհանդուրժողականություն կա, և այդ անհանդուրժողականությունը նոր չէ, քարոզարշավի ժամանակ չէ, որ սկսվել է, և կերակը շրապես պայմանավորված է վարչապետի համ բարձր հեղինակությամբ, և շատ մարդիկ, ովքեր որ սատարում են վարչապետին, հանդուրժող չեն իրենց մեկնաբանություններում, իրենց հրապարակումներում։ Անհանդուրժողականությունն էլ չի արգելվում օրենսդրությամբ, այնպես որ եթե կան, այնպես ասեմ, վերացված կարծիքներ և որոշ մոտեցումների նկատմամբ անհանդուրժողականություն, դա արտացոլում է ընդամենը մեր քաղաքական պայքարի առանձնահատկությունները, և դա արհեստական կլիներ, եթե ինչ-որ փորձեր արվեին դա սահմանափակել։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների պաշտոնական քարոզարշավը մեկնարկել է նոյեմբերի 26-ին, այդուհանդերձ արգելված չէ ավելի վաղ շրջանում քարոզչություն իրականացնել։ Այս մասին իրենց միջանկյալ զեկույցում, որն ուսումնասիրել է նոյեմբերի 12-ից 25 նկատ ժամանակահատվածը, եզրահանգում են միջազգային դիտորդները։ Նշենք, որ Հայաստանի նախկին իշխող ուժը հանրապետական կուսակցությունը վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին մեղադրում էր վարչական ռեսուրսի չարաշահման նախընտրական քարոզչությամբ զբաղվելու մեջ։ Ուշագրավ է, որ տեղական դիտորդներից վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ ևս մտահոգություններ են հնչում։ Վարչական ռեսուրսի մասով ասեմ, որ խնդիրները բավականին շատ են, ու մեր խնդիր այս պահի դրությամբ նաև մամուլի կամ այլ աղբյուրների կողմից ստացված տեղեկատվության հիմնական ճշգրտումն է, որպեսզի մենք կարողանանք հաստատենք կամ հերքենք հրապարակված հնարավոր վարչական ռեսուրսների մասին, խախտումների մասին հաղորդումները։